Քանի երեխա ունեք։ Երկու երեխա։ Մեկ երեխա ունեմ։ Երկու։ Երեք երեխա, երեք թոռնիկ։ Երկու։ Չորս բալիկներ ունենք։ Երեխաներ ունեք։ Չէ։ Դեռ ոչ։ Ոչ։ Ունեք այնքան երեխաներ, որքան պլանավորում էիք։ Ավելին էի պլանավորում։ Երեխա ունեցել եմ արդեն բավականին տարիքով, դրա համար ավել երեխաներ ունենալը այս պահին էլ չի պլանավորվում։ Չորրորդի լույս աշխարհ գալը պլանավորված չէր, բայց շատ ուրախ եմ։ Քանի երեխա եք պլանավորում ունենալ։ Երկուս կամ երեք։ 4 երեխա, երկու աղջիկ, երկու տղա։ 3-ից 5։ Էդ իմ երազանքն է, ես շատ եմ ուզում այդպես, 2-3 երեխա գոնե։ Քանի որ ընտանիքում մեր միակ երեխան եմ եղել, միշտ ուզեցել եմ գոնե մի եղբայր կամ քույր ունենամ ու դրա երևի ազդեցությունը կա, որ ես ուզում եմ երկուսից ավել գոնե երեխաներ ունենամ։ Ինչ պետք է արվեր, որ ավելի շատ երեխաներ ունենայիք։ Երբ որ պետությունը ավելի շատ պայմանները այնպես կաներ, որ ծնողները կուզեին ավելի շատ երեխաներ ունենալ, այսինքն ֆինանսապես գոնե որոշակի ժամանակ ապահովեր ծնողին։ Դե դա ավելի շատ կապված է սոցիալական եւ առողջական խնդիրներից։ Երեխա ունենալը ոչ մի բանից կախված չի։ Երեխա շատ կները գյուղերում մարդիկ ավելի վատ են ապրում, բայց ավելի շատ երեխա ունեն, քան թե քաղաքում։ Մենք ունենք ընկերներ, որոնք ունեն, ասենք, դրանց երեխաները 4-ն են եւ բոլորը իրանց հերոս են անվանում։ Իրականում դա նախկինում հերոսություն չէր, այ հիմա իրոք հերոսություն է, 4-5 երեխան դա հրաշք է։